կոմբինատում մեծ է բարեմը փայլ։ Հա, ասենք Միքայել Մինասյանի ընկերությանը փող կապակցված, ինչ որ չգիտեմ, ենթադրենք Լեոնիդ Արևշատյանի ազգականը, որը նաև ձորագետի դրոյի մեջ որոշակի աշխատանքներ տանում, ունի այստեղ բաժն է մաս։ Ես ուզում եմ, դուք ղեկավարություն եք, հա, կոմբինատի հանրություն, ուզում եմ այմանա, Միքայել Մինասյանը ինչ-որ այլ անձանց միջոցով ստանում է եկամուտ ես կոմբինատից, թե չի ստանում։ Ստերության գրթահարտությունը արդեն ես պատասխանեց ես հարցին, կգրենք եւս մենք։ Ուրեմն մենք ձեզ ներկայացրեցինք եւ պատրաստ ենք նորից ներկայացնել այս աղյուսակը, որտեղ ցույց է տրված Զանգեզուրի պտնզամոլիբդենային կոմբինատի բաժնետիրական կառուցվածքը, կգրում եմ կառուցվածքը, մինչև վերջին ֆիզիկական անձը, անկախ նրանց մասնակցության չափից։ Ինչու՞, որովհետև այն օրենքը, որը ուժի մեջ է մտել, բայց նրա պահանջը դեռ չի եկել այն ժամանակով, որ պահանջը լինի, հանքարդյունաբերությամբ զբաղվող ընկերություններից պահանջում են ներկայացնել, հրապարակել, թափանցիկ դարձնել միայն այն բաժնետերերին, որոնք մասնակցում են 10 և ավելի տոկոս։ Իսկ մենք ներկայացրել ենք բոլորը 0-0-ներով թվեր։ Կարծում եմ, որ երբ որ ինքը դարձել է մասնավոր հիմնակ, նա կարթավորում է բացառապես միայն հողնեզդության սահմանափակումներով։ Եթե դուք հարցնում եք, թե չեմ հավատում, որ Jazzway-ի մենեջերը ստեղ բաժնետերա, ճիշտ է կանոն, որովհետև դա իրականությունը չի համապատասխանում, սա ներողություն իմանալ ասեմ։ Ինչ վերաբերում է եկամուտ ստանալուն ընդհանրապես, որ եթե հարցնում եք, փորձեմ պատասխանել, ուրեմն Զանգեզուրի պտնզամոլիբդենային կոմբինատի բաժնետերը, որոնք կրկնում եմ 4-ն են եւ 4-ն են իրավաբանական անձինք է, արդեն 6 տարի եւ ավելի ոչ մի դրամ եկամուտ չեն ստացել այս հիմնարկի աշխատանքից։ Եկ եկամուտ հարցեր, հա, եթե կարելի Շվեցարացի մասնակիցը Ժան-Ժակ Լուիս Պոլ Բաֆեն, մենք ուզենայինք նաև միջազգային, հա, գործընկերը պատասխանի, դուք երբևէ տեսեք այդ անձին շփվել եք, կա ինքը, որովհետև կասկած կա, որ ինչ որ ամենազգանն է, բայց դրա հետևում ինչ որ այլ մարդիկ են կանգնած։ Քենտ Լիմանտին կարոս, որ միկրոֆոնը չէ, դա բան չկա, պատասխանը նեգատիվ է, ոչ։ Չեք տեսել։ Ոչ։ Իսկ Հովանես Նասարյան ՊԵՊ-ում, իսկ Սիվիլնետի նյութում ներկայացվում է, այսինքն Պարոն Վանեցյան, Պարոն Աթուր Վանեցյան, որ երկու օր ծորթուն կերծու դրանցված է նույն հաստիերով, ինչ որ դրա բոլորը մտածում են։ Հարցը մեզ չի ուղված, ուղեք այդ ինչքանով որ Բաֆեն։ Հարցը մեզ, մենք տեսել ենք ստեղ որևէ պաշտոնյաների, բարեկամների, որ իրանք մեզ ցույցում տան, որ մենք ոնց աշխատենք կամ որտեղից փողակին, ոչ, մենք մեզ։ Կապերի մասին չէ՞։ Շատ։ Կապերի մասին գուցե նշում են, որ ինչ-որ կապեր կան, որոնց միջոցով եկավ այդ անվանները ցույցային։ Ո՞նց եք կանգնում։ Դուք մեր բաժնետերերի ցանկը ստացել եք եւ ոչ այսօր, այլ օգոստոսի 5-ին։ Մեր պարտականությունը դա է։ Հաճկա։